Վերջինը ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ես որոշել էին տարապես չխոսեմ, բայց սա այն պանն է, կրկնակի Սարդարաբատը, եւ այսօր ավելի շատ քնած են հայերը, եւ չկան այն մտավորականները, այն ուժերը, որը կար 1900-ական թվականներին, որոնք բարձր պատրաստակամություն ունեին եւ որոնք այն ժամանակվա զենքերով կարողացան փրկել հայրենիքը, եւ մենք ունեցանք մի փոքր հողակտոր մեր հայրենիքի փշուրներից։ Դրա համար գտնենք այսօր ամեն մի հարցի մեկ պատասխան եւ տեսնենք ինչ է լինելու, ով են մեղավորները եւ ինչ է մեզ սպասում, ինչ է եղել եւ սա իրականում մեզ ինչ է տալու կամ ինչ է եղել, ով է կատարում։ Տերն ու ծառան, նախ մենք ճշտենք տերերը։ Այս փնտին, որը 25 ռուբլեանոց սպորտային հագուստով եկավ, այսօր տրիլիոնատեր է, այս 4 փնտիների պապան է հանդիսանում, հայրիկն է հանդիսանում սրանց, և սրանք ինչ է լինի, պետք է կատարեն նրա հրամանը, հակառակ դեպքում բոլորն էլ փուրը տրված են։ Սրանք չեն հասկանում, որ Հայաստանի վերանալուց հետո իրենց պետք է վերացնեն, որպեսզի հետքերը վերանա։ Եվ սրանց ամենա ազնիվ և իրենց ընտանիքներին փրկելու միակ ձևը իրենց գլխից խփեն, և դրանով վերջանա ամեն ինչ։ Հակառակ դեպքում իրենց այս տերերը իրենց ոչնչացնելու են, քանի որ այլևս Հայաստան չկա և սրանք իրենց պետ չեն լինելու, սրանց խայտառակ են անելու, ինչպես Նիկոլին են հիմիանում, և գցելու են աղբանոց, սախ-սախ գցելու են աղբանոց։ Իսկ սրա տերը հանդիսանում են գերմանացի, Գերմանիայում պատրաստեցին և ուղարկեցին, որպեսզի Ռուսաստանը քանդի միևնույն ժամանակ սոցերկրները, ինչպես նաև կատարում է Ուկրաինայի նկատմամբ, իբր Ամերիկան, Եվրոպան օգնում են Ուկրաինային, բայց լավ էլ Ուկրաինան արդեն ոչնչացման եզրին է կանգնած, ինչպես Հայաստանը։ Սրանք խաղեր են և այս խաղերին պետք չէ հավատալ։ Իսկ սրանց տերը և մի քանիսի տերը հանդիսանում են սրանք, այս ընտանիքն է հանդիսանում, եվրոպական մասի մասին է խոսքը։ Մակրոնը, երբ որ պրեզիդենտ է դառնում, գնում է Անդորայում ստորագրում, իբր Անդորայի տերն էլ է, բայց Անդորայում ստորագրում է, որ ծառայում է աշխարհի տիրոջ, և ցանկացած ֆրանսիական պրեզիդենտ, այդ նախագահ այդ ամենը ստորագրում է այնտեղ։ Կարող եք այդ ամենը ճշտել, եթե ունեք մեծ կապեր, և կտեսնեք, որ այս ամենը ինչ է ստեղծույց եմ տալիս, սրանք բոլորը ճշմարտություններ են։ Էրդողան ու Ալիև, Էրդողան ու Ալիևը, երբ որ մեծ-մեծ խոսում են, Երևանն էլ է մերը, Զանգեզուրն էլ է մերը, մի փոքր լաշը մնացել մեր թրի ծերին, այդ էլ կահանենք և վերջ, եթե իրենց պապայի նանց իրավունք տված չլիներ, իրենց պապան դաբրո տված չլիներ, ապա սա ոչ սա կխոսեր, ոչ սա կխոսեր։ Սրա պապան հանդիսանում են այս երկուսը, սա անմիջական կապ չունի վերևի հետ, թեպետ սրանց ֆիրմաներն են այստեղ հիմնականում գործում, իսկ սրան միջապես պապան հանդիսանում է սա, Թուրքիան միակ երկիրն է, որի անմիջական պապան հանդիսանում են սրանք, և ոչ թե Թուրքիան Ամերիկային է պետք, այլ սրանց է պետք, որպեսի ինչ-որ բունտերի դեպքում Թուրքիայի միջոցով վերացնեն այդ ամենը։ Դրա համար թուրքերին 10-րդ դարում բերեցին հենց մեր երկիր, մեր երկրում էլ հաստատեցին և սկսեցին հայերին մորթել, և սրանք ոչնչացնում էին հուշարձանները, որպեսի չերևա աշխարհի իրական տերը, արարիչ ազգը ով է։ Ահա թե ինչ է նաև այսօր կատարվում այս ճյուղի միջոցով, և այս լկտին, եթե մոր հետ սպանել է իր կնոջը, երբ որ կինը ճշմարտություններ խոսում,
դրա համար, որ զզում է, որ ինչպես են նրանք աշխարը կառավարում, և ինչու են ստում, որ աշխարի ամենահարուստ և ամենակարող մարդը չեն հանդիսանում, Ֆրանսիայի թունելում այդ խեղճուկրակին Դիաննային ոչինչ ասեցին, իսկ ձեզ թվում է հայերս Դիաննայից ինչ-որ մի մեծ առավելություն ունենք, որպեսի չվերացնեն, դրա համար հայկական լրիվ քոքը կտրելու համար սրանց դրել են, որպեսի այդ ամենը կատարեն, և դրան մեծ աջակցություն ցույց տալով այս 4 լեկտիները, մտածելով, որ միլիարդատեր են դառնալու, երկիր են կառավարելու, սա խոստալով, որ մնալու է անպայման, այսպես այնպես, և այսօր 4-ն էլ գիտեն կրախի առաջ են, և այսօր ինչ են ուզում անեն, Թուրքիան և Ադրբեջանը հարձակվելու են նաև Սյունիքի վրա, Վայոց ձորից Սյունիքի վրա հարձակվելու են. Այդ ժամանակ այս երկուսը սա կազմակերպելով, եթե այստեղ ուշադիր լսեք, եթե Իրանը չխառնվեց և Իրանից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգները, ապա Վրաստանով դուրս եք գալիս և գնում, այլևս հայրենիք, այլևս երկիր չկա, քանի որ դրանից հետո պարտքի դիմաց, քանի որ իբր Հայաստանը 30 տարի ըստ էս ոչխարի ասած, որ մեր այսքանն օկուպացրել է այս տարածությունը, և սրա դիմաց նաև Մակի դատարանում Ադրբեջանը կհաղթի մոտարապես մի 500 միլիոն գումար, Հայաստանը չի ունենա, իբր Ռուսաստանը կտա, այս մասը Ռուսաստանը կվերցնի, հետո Ռուսաստանը իբր կաղկատանա, սա էլ կվաճառի թուրքերին, ասելով հայերին, որ հնարավորություն չկար, այդպես եղավ. Եվ սրանք և ռուսները խաղում են այնպես մի հետաքրքիր խաղ մեզ վերացնելու այդ ճանապարհին, միայն մեզ թշնամական ելույթ են ունենում այստեղ այս երկուսը, իսկ ռուսները և սրանց կողմը ելույթ են ունենում այնպես, որ ջանացավ են, ուշքները գնում են մեզ համար, ամեն ինչ կանեն, և նույնիսկ սրան են դրել, որ ամեն ինչ կանեն, այս երկուսն են եկել, ամեն ինչ կանենք, Հայաստանին կփրկենք և այլն, սա արվում է նրա համար, որպեսի հետագայում դրսի հայերը չունենան ալիբի, որ կեղտոտներ, դուք բոլորդ սրիկայեք, դուք բոլորդ ոչնչացեցիք մեր պետությունը, մեր ազգին, դրա համար սրանք դա կազմակերպել են այնպես, որպեսի մենք չհասկանանք էլ, թե ով արեց, ինչպես արեց, ինչու արվեց այդ ամենը, բայց սա հենց իրենց ծրագիրն է, սա ոչ թուրքը կարող է, ոչ ռուսը, ոչ գերմանացին, ոչ ֆրանսիացին, մինչև սրանց թույլատրությունը չունենա, չի կարող նման որևէ քայլ կատարի, հիշեք այդքանը. Եվ ինչ անել, այս օրերին կսկսվի նաև հարձակումը Սյունիքի վրա, պետք է անմիջապես հատկապես Բևեռը և հայերը թավակված գնաք սրանց դեսպանատան մոտ, և սրանց դեսպանատան մոտ ասեք հերիք է խաբեք, դրանք բոլորը ձեր շներն են, և դուք եք այս խաղը կազմակերպում, և ինչ է հազարանոց ամերիկյան դեսպանատունը Հայաստանում, եթե չի օգնում, ցանկացած երկրի, Տայլանդի կամ Կոսովո ստեղծեցիք մի քանի օրում, իսկ Հայաստանի հարցը դրել եք այնպես, որ և դուք ինքներդ եք աջակցում, որպեսզի Նիկոլա նմանները մնան, եթե լավ հիշում եք, Սասնա ծառերի ժամանակ բոլորը քննադատեցին, որ զինված ձևով երկիրը չեն վերցնում, և այս բոլոր սրիկաները այդ մասին խոսացել են, և դրա համար հայերը հետ են կանգնում զինված ձևով երկիր վերցնելու, մտածելով, որ սանք փրկություն են, բայց հենց սրան ձերքերով է կատարվում այս ամենը. Նորից եմ կրկնում, եթե Իրանը խառնվեց Սյունիքի պատերազմին, և դրանից հետո Ամերիկան, ապա մնացեք և կրվեք, իսկ հակառակ դեպքում, եթե նորից ծիրլի վիրլի արեցին, ինչպես
Արցախում այսօրերին արդեն 15 թվականի նման մարդիկ, ես չեմ ցանկանում նկարներ դնել և չեմ էլ ուզում դնել, ապա այդ դեպքում հեռացեք ոչ թե Ռուսաստան, այլ երկրներ հեռացեք, գնացեք, քանի որ այլևս Հայաստան չի լինելու, Հայաստանը մնալու է այսքանը, Նիկոլն էլ պարտքի դիմաց միանալու է Ռուսաստանին, Ռուսաստանն էլ պարտքի դիմաց Թուրքիային է տալու և երկու տարվա մեջ էստեղ ենքան թուրք է լցվելու, որ հայերը դառնալու եք երրորդ կարգի մարդ, բռնաբարելու են և վերջապես վերանալու եք աշխարհի երեսից, ահա նա ինչ որ կատարվում է, դրա համար երբ որ այս ոչխարների ժամանակ մեր ինժեներատեխնիկական գիտական բոլոր մարդիկ կարող ենք ստեղծել այն ամենը, որով կարող ենք աշխարհին ահ ու սարսափի մեջ թողել, այս անվորակ տականքներին դրեցիք և դրանից հետո պետք է այսպեսի վախճանել ունենար։ Եվ նշեմ նորից, սա միակ դեպքն էր, երբ որ դրդատից հետո Հայաստանը այդքան օգուտ ստացավ սովետական միությունից, կարող էր օգտագործել և այսօր ունենալ հզոր զենք, նույնիսկ սրանց դեմ պայքարեր, այսօր դարձել է անվողնաշար Նիկոլի նման մի դենգած երկիր, որ բոլորը ոտքերը սրբում և վրայով անցնում են։ Եվ ինչ պետք է կատարել, քանի որ սա արդեն վերջի վերջն է, էլ ոչ մի հրաշքի չհավատակ կամ մեկ մտածի, որ երկրում տեզերքում աստված կա, աստված ստեղծողը հենց սրանք են, որպեսի մարդկանց էշի տեղ դնեն, առանց են էլ էշի տեղ էլ դրել են, էշի տեղ էլ ձեզ ինքներդ դնում եք հատկապես Հայաստանի մի մասը, ապա պետք է գնալ երկու դեսպանատուն և ասել ես քանը, և ձեր կոմից և ասել, և մենք բոլորս գիտենք, և վերջապես մեր Անդրեասը ուղարկեց, որ սա արդեն ուժի մեջ է, բոլորը համաձայնվել են, տեսնելով Արցախի և աշխարհի այդքան լեկտիությունները, տղերքը բոլորը համաձայնվել են, և այսօր դրա համար ես հիմնականում սրա համար եմ ելույթ ունեցել, թեպետ սա մեզ օգուտ էլ չի, այսպես թե այնպես մենք վերանում ենք, թե ուրիշը կմնար թե չէ, բայց սա պատվի հարց է, և այս է հարցը, արքայից արքա Մուրադ Խալթեցի, Անգլիայի դեսպանատուն թագավորին, առաջարկություն է սա, ոչ թե խնդրանքում, մենք հայերս գիտենք, որ թուրքը, ռուսը, ազերին քո բորենիներն են, ինչպես մեր և քո նախնիները պայմանագիր ենք ընկել, որ հայոց հողերը մինչև մեր թվարգությունից առաջ այս 617,000 քառակուսի կիլոմետր կմնան հայերիս և առանց պատերազմների, ապա պահպանիր թագավորական խոստումը քո նախապապի, կամ առայջ ազգին վայել մա խոստացիր ոչ թե քո փնթի բորենիների միջոցով, սա պետք է երկու դեսպանատունն էլ իմանան, այս ամենը երկու դեսպանատանն էլ պետք է ասվի, որպիսի նրանք չմտածեն, որ արդեն Ամերիկայում, Ռուսաստանում, Եվրոպայում գտնվող հայերը էշ են, չհասկացան, որ սրա կազմակերպիչը կամ սրա պատվիրատուն ով է։ Եվ էստեղ մեզ համար մի քիչ ոգեշնչող վերջնաբանը սա է, հակառակ դեպքում Լուսինը կլինի արեգակնային համակարգության երրորդ մոլորակը, երկիրը կսպանեմ անվերադարձ, արքայից արքա Խալթեցի Մուրադ։ Սա պետք է կատարեք, սա պետք է իմանան երկու դեսպանատները, թե չէ ձեզ դրել են, հայերիս դրել են ոչխարի տեղ, մակում ես ընդունվեց, իմիջալոց մտացեք, որ մակը անվողնաշար մի կազմագերբություն է, որտեղ միայն պառավկանայք կարող են գնալ բամբասել և լաց լինել, որ ինչպես են տուրք երել փողոցում և այլն, մակը ոչ մի լավ բան ձեզ չի անելու, ոչ մի բան չի խոստանալու, միակ եթե թագավորական կողմի ամերիկյան մասը
գրտավ հարմար, որ մենք պետք է մնանք, ապա ինչպես ասացին, նախ պարսիկները կխառնվեն, հետո իրենք ու ֆրանսիացի կայս կրվին, հակառակ դեպքում մտածեք եւ մինչ այդ պետք է այս ամենի մասին ասվի, քանի որ հիմա կասեք, ինչի չենք մենք ասում։ Մենք տարբեր ճանապարներով ասել ենք, եւ ինչ են ասում, որ գնաք հենց այս երկու դեսպանատան ասեք։ Ասեք, որպեսի հասկանան, որ ամբողջ հայազգի գիտի կազմակերպիչը, պատվիրատուն ով է, եւ թող իմանան, որ կա նաեւ 57 միլիոն ծածուկայ, հենց իրենց պալատում երկու ծածուկայ ունենք, եւ մենք էլ մերը կարող ենք անել։ Սա արդեն այն հարցն է, որ պետք է արդեն բացեի բաց խոսեք։ Իրենք ձեր շալվարը հանում են, հետևից բռնաբարում կուլտուրական խոսքեր ասելով, դուք էլ կանգնեք արդեն որպես արի ազգ, արիաբար ասեք ես ամենը։ Եթե բևերը ունի արժանապատվություն, քանի որ մնացածը չունեն, պետք է այս ամենը ասի։ Եվ նաև մի քանի հարցի պատասխանեմ, մեկը նշել էր, որ ես ասել եմ, որ բևերը Սերժիկի պրոյեկտն է, դրա համար ֆիլմերը լավ լսեք, ես ասել եմ, բևերը Սասնա ծառերը թակարդն են ընկել, կամ Սասնա ծառերից մեկին Սերժիկը որևէ մեկին ասել է, օրինակի համար Վարուժի, այդ Վարուժան Ավետիսյան կարծե, Վարուժին այդ ԱԱՑ-ի անդամը ասել է, որ հնարավոր է այսպես բան կարող եք անել, այսօրը մարդ չի լինելու, դա ուրիշ բան, Սերժիկն է կազմակերպել, սարքել Սասնա ծառերի գլխին, իսկ Սասնա ծառերի գլխին Սերժիկը չէր կարող սարքել, եթե Սարի թաղի նման ամբողջ ազգը դուրս չգար, այդ զենքերը վերցներ եւ սրանց ոչնչացնել, ոչ Արցախի հարց կլիներ, ոչ էլ այսօր Հայաստանի վերջի հարց կլիներ։ Սա մեկը։ Երկրորդը, ես ասել եմ եւ կրկնում եմ, եւ ես իմ խոսքից հետ չեմ կանգնում, պետք է մի 20-30 մլիցած սատ կասնել, ինչի համար եմ սա ասում, քանի որ մլիցեքն են սրանց քամակը պահում, եւ այսօր 3 եւ այս մի քանի օրը, եթե 400 մեր հայ է մահացել, արցախահայ է մահացել այս ոչխարների պատճառով, ապա պատճառը ոչ թե միայն սա է, պատճառը այս տականքներն են։ Եթե 400 մարդ, 5000 մարդ 20 թվականին է մահացել, այն էլ երիտասարդ կոկոմ տղեկ, մի 20 հոգի սրանցից ոչինչ ասեք այս տականքներին, մնացածը կփախչեն եւ դրանից հետո հեշտ կլինի սրանց հարցը լուծել։ Այստեղ ես ոչ թե հավատում եմ, որ ամերիկացի կամ որևէ մեկը պետք է գան մեզ փրկեն, նրանց շահերը օր-օրի փոխվում են, չեմ կարող այսօր ասել, եթե ասեմ, վաղը մեկ ուրիշ բան եմ ասելու, դրա համար որպեսի ձեզ խառնաշփոթության մեջ չգցեմ եւ ավելի կոնկրետ իմանաք ձեր անելիքը, ապա նախ սրանց պետք է մի 20 հոգու վառեք, շշեր գցեք վրեն, թո վառվեն, մնացածը փախչելու են տուն, ոչ ոք չի կանգնելու, $100 կկորցնեն, կփախչեն իրենց տները, շորերներ կփոխեն, կգան ձեզ կմիանան։ Եթե դա չեք անելու, ապա սա մնալու է եւ Ռուսաստանը, նախ մտնելու եք Ռուսաստանի կազմի մեջ 3-4 ամիս ուրախանալու, իսկ ապրիլի մոտերքը արդեն Ռուսաստանը այս գլուխը, այսքան Ադրբեջանն է վերցրել, այսքանն էլ տալու է Թուրքիային, փողի դիմաց իբր իրեն փրկելու, բայց Ռուսաստան չկա, Ռուսաստանն էլ չի լինելու այն կազմով, ինչ որ կա այսօր։ Դրա համար խելքները, գլուխները թավաքեք, հասկացեք, եւ եթե սրա վրա ոգևորվում եք, որ սա ձեզ համար լավ բան է, չէ, սա միայն պետք է սրան զգուշացնել, որ ունենք այդ զենքը, ունենք, եւ այսօր ձեզ ասեմ, որպեսի դուք կրկնեք, մեկը գտնվում է Ուրալի ձայն կոմ Ռուսաստանում, մեկը գտնվում է Չինաստանում, մեկը գտնվում է Ռուսաստանի եվրոպական մասում, մեկը գտնվում է եվրոպական հին սոցերկրներից մեկում, մեկը
երկուսը գտնվում է, մեկը գտնվում է հյուսիսային Ամերիկայում, երկուսը գտնվում են հարավային Ամերիկայում. Եթե այդ բոլորը միասին միանում է, ապա երկիր մոլորակը անմիջապես մոտավորապես 41-42 ժամվա ընթացքում, քանի որ երեքն էլ փոխվել է, ավելի հզորներ են դրվել, 42-43 ժամվա ընթացքում երկիրը ամբողջապես վերանում է. Եվ եթե մի քանիսն էլ կմտածեն Աստված կգա ձեզ կփրկի, ձեր Աստված ստեղծողը սա է, եւ ինքն է իրեն համարում Աստված, ոչ մի Աստված էլ չկա, որպեսի գա ձեզ փրկի, հենց դա կլինի ձեր փրկությունը, քանի որ դիվան քշետ կամ արագ մահը ձեզ համար ավելի բաղձալի կլինի։ Ինչի եմ ասում, որ սրանք պետք է այդ քայլին դիմեն, քանի որ սրանք են ազգային թևը Հայաստանի և սրանք պետք է կատարեն։ Եվ ինչ է մեզ մարդուն ավանում, ոչ թե նրա համար, որ նա Ամերիկա մետ է և այլն, ապա իրական հայկական փաստաթուղթը, որով կարող է աշխարհին դիմել և որ դա մերն է, թե կուզ մահանանք, բայց դա մերն է և մերն է եղել, սա պատվի հարց է, իսկ սրանց մոտ պատի ոչ մի բան չկա։ Եվ եթե այսօր մտածում եք, որ սրանքել են, այս բևեռնել է դրանց մարդը և նրանց էլ շարքից անել, դե ում մարդն է, ում մարդը չէ, սա չի կարևորը։ Այսօր միգուցե նաև Լևոնի մարդն են, Լևոնը ճար չունի, այսօր սրանց միջոցով Լևոնին էլ խաբել են, իբր թագավոր կմնաս Հայաստանի, այսօր Հայաստանը վերանում է սրանց դրելը։ Դա կապ չունի, թե ում մարդն են, սրանք ճշմարտության անունից են խոսում, ճշմարտության կողմն է։ Ինձ համար տարբերություն չկա, Ալիևն է ասում ճշմարտությունը, Նիկոլն է ասում ճշմարտությունը, թե ինչ որ ձեզնից մեկն է ասում ճշմարտությունը, այսօրվա դրությամբ ճշմարտությունն ասողը այս երկուսն են, թե մեզ ինչ է սպասում, այսօր վաղը երեք ինչ է եղել, վաղը մեզ ինչ է սպասում, ավելի ճշմարիտ խոսացողները սրանք են, քան աշխարհում որևէ մեկը։ Դրա համար ես լսում եմ սրանց, եւ իմիջալյոց երեք էլ լրացավ 50 տարին, ուղիղ 50 տարի ես հետևում եմ այս ընտանիքին, թե ինչ են կատարում աշխարհում, եւ ոչ մի անգամ չեմ սխալվել։ Եվ այսօր էլ եթե ես սա չստանայի, վաղը ես ելույթ է ունենալու, ձեզ ասեի, որ գնացեք, ասեք, որ այլ լեկտիներ, գիտենք, որ ձեր բորենիներն են դրանք, վերջ տվեք, եթե թագավոր ես, թագավոր ազգին, թագավորավայել մա խոստացիր, ոչ թե բորենիներին ուղարկի, վաղն էլ այդ բորենիները մեկ ուրիշը քեզնից կվերցնի, այդ բորենիները կգան քեզ կուտեն, դա թագավորին վայել քայլ չէ, ես է իմ ամբողջ ասելիքը, իսկ մահը, թե այսօր կմահանանք, թե վաղը, դա մահը, դա սարսափելի բան չէ, սարսափելին պատիվը կորցնելը, ազգային պատիվը ազգին կորցնելն է, մեր տեսակին կորցնելն է, մեր տեսակից հետո մեր ապրելը անիմաստ է դառնում։ Եվ երկրորդը, ամենակարևոր մասը, վախը հանեք ձեր մեջից, վախը հանեք ձեր մեջից, 10 անգամ, 100 անգամ փորձեք, 2 գիտնական ամուսիններ 1.5 միլիոն ձույն ոչնչացրել, 1.5 միլիոն ձվով փորձել են, թե որից է ակաղաղ ծնվում, որից է հավ ծնվում, Էդիսոնն ու Էդիսոնի կինը տարիներով փորձել են, մինչև ստացել են լամպը։ Ինչ է ձեզ համար դժվար է մի քանի օր դուրս գալ ձեր երեխաների, ձեր թոռների, ձեր հայրենիքի, ձեր տեսակի համար, ձեզ թվում է, որ Թուրքիա եկավ, Թուրքը ձեզ որևէ մեկիդ խնայելու է, նախ սրանց տերերը ասելու են, ուր է 4 տրիլիոնը, սրանց վզին տալու են, և ես կողմից են տալու, թեպետ սա է դրա կեսից ավելին տարել, և ինչ եք պատասխանելու, մորթելու են ձեզ բոլորին, և այսօր նաև կա նաև մի լուր, որը պետք է այդ երկու անձնավորություններին հայտնենք, Նիկոլի կինը Աննան, որպեսի փրկի իրեն և իր 4 երեխաներին,
Եվ նույնիսկ են գողացած ինչ որ Նիկոլը տարել է այդքանը, նա գիշերը պետք է սատկացնի Նիկոլին եւ ազգային ուժերին հրավիրի ասի վերցրեք կառավարությունը։ Եթե նա չարեց իր ընտանիքը շամպես սատկելու է նույնիսկ ամենավերջի փոքր այդ աղջիկ երեխեն։ Սա կլինի Նիկոլի ընտանիքի փրկությունը եւ կլինի Աննայի մեծությունը, Աննան կդառնա Հայաստանի համար առաջի բոլոր ժամանակների տիկին, եթե այս շանը, այս տականքին սատկացնում է նա։ Մի գիշերվա մեջ սատկացնում է եւ աշխարհն էլ է զարմանում դրանով, որ չորս երեխաների մայրը սատկացեց սրա նման տականքին, քանի որ սա երկիրն է ոչինչ ասել։ Եվ այստեղ նաև իրեն և իր քույրերին, որպիսի հայերը ընդհանրապես կյանքում ձեռք չտան, հարգանքով վարվեն, նաև Աշոտիկը պետք է սրան սատկացնի։ Եթե սա մնաց, իր ընտանիքին իրեն հետ սատկացնելու են։ Դրա համար ես այն ժամանակ եմ ասել, Նիկոլը պետք է սատկացներ այս երեքին, Նիկոլը չարեց, եւ այսօր ծաղրուց ծանակի առարկա է դարձել, քանի որ փողել վերցրել է, փողի հենց համարները ցույց են տալիս, որ փոխանցում են արևելեն, տակը լսրած վաղա Աննային ու Աշոտիկին էլ կտա փուրը։ Ես ճիշտ եմ ասում։ Իսկ եթե Աննան և Աշոտիկը սրան վերացնում են, նրանք փրկում են և Հայաստանը, և փրկում են իրենց ընտանիքը, և դառնում են ազգային հերոսներ։ Եվ նորից կրկնություն չլինի ասել է, եթե Սյունիքի կռվին մասնակցեցին Իրանը և Իրանից հետո Ամերիկան, Ֆրանսիան, դեպետ և միայն Ամերիկան, ապա լավ զգացեք ձեզ, հակառակ դեպքում շատ վատ բաներ են սպասում։ Իսկ ամենակարևորը, երբ որ գնում ես սրա նմաններին, ասում, որ մենք գիտենք, որ դուք եք կազմակերպիչը, սրանք միայն բորենիներն են, սրանք, իսկ մնացածը լրիվ դուք եք արել։ Եթե սա չեք ասում, ապա աշխարհը և սրանք ծիծաղելու են ձեր վրա, այսքանը։